Վրաստանի խորհրդարանի նախկին խոսնակ դեմոկրատական շարժում կուսակցության առաջնորդ Նինո Բուրջանաձեն համոզված է, որ Վրաստանի նախագահ Միխայել Սաակաշվիլին քաղաքական կենդանի և քաղաքականությունից լավ է հասկանում։ Բուրջանաձեն այս մասին հայտարարել է բաց ստուդիա հաղորդման եթերում, հաղորդում է GHN-ը։ Սաակաշվիլին կարելի է բազմաթիվ մականուններ վերագրել, սակայն նա քաղաքական կենդանի է։ Չգիտեմ, միգուցե իմ այս արտահայտությունը վիրավորի նրա երիտասարդ կողմնակիցներին, բայց չգիտեմ, տեղյակ են նրանք դա ինչ է նշանակում։ Դա այն մարդն է, որը հրաշալի քաղաքական բնակ ունի։ Ինչքան է Սաակաշվիլին խելագար անվանեն, նա քաղաքականությունից լավ է հասկանում, ասել է Բուրջանաձեն։ Վրաստանի ընդդիմադիր վրացական երազանք դաշինքի առաջնորդ Բիդինա Իվանիշվիլին խորհուրդներ է հարցնում այս երկրի նախկին նախագահ Էդուարդ Շևարդնաձեից, հաղորդում է Գրուզիա Online-ը։ Իվանիշվիլին Շևարդնաձեի աջակցության հարցում լիահույս է հատկապես գերմանացի քաղաքական գործիչների հետ բարդ հարաբերությունները հարթելու համար։ Նախկին նախագահի և Իվանիշվիլիի միջև միջնորդ է Իվանիշվիլիի խորհրդականը Գյորգի Գեգեչկորին։ Իվանիշվիլին Շևարդնաձեին նաև նամակ է գրել։ Նախկին նախագահը իր հարցազրույցներում մշտապես գովում է Իվանիշվիլին և դրական գնահատում նրա ծրագրերը։ Ադրբեջանում արգելվում է աղբը դնել աղբարկղի կողքը կամ դրանից դուրս, ինչպես նաև աղբի համար չնախատեսված այլ վայրերում, հաղորդում է Թրենդը։ Արգելքը նախատեսում է այս երկրի կառավարության սահմանած կանոնների փոփոխությամբ։ Ըստ նոր կարգի, կենցաղային աղբի համար սահմանված աղբարկղերի միջև հեռավորությունը քաղաքներում և դրանց կենտրոններում չպետք է գերազանցի մինչև 100 մետր։ Աղբը չնախատեսված վայրերում նետելու դեպքում ֆիզիկական անձինք կտուգանվեր մինչև 20 մանաթ, մոտ $25, իսկ իրավաբանական անձինք մինչև 500 մանաթ, մոտ $640. Քաղաքային իշխանությունները աղբարկղերի միջև հեռավորությունը խախտելու դեպքում կտուգանվեն մինչև 1000 մանաթ, մոտ $1200. Միջազգային Transparency International Georgia հակակոռուպցիոն կազմակերպությունը զեկույց է հրապարակել Վրաստանում նախընտրական շրջանում առկա բացասական գործոնների մասին, հաղորդում է Ազատություն ռադիոկայանի վրացական ծառայությունը։ Զեկույցի համաձայն բացասական միտումներից են մարդկանց քաղաքական դրդապատճառներով աշխատանքից ազատելը, հատկապես կրթական ոլորտում, իշխանությունների կողմից վարչական և իրավական ռեսուրսի օգտագործումը նախընտրական նպատակներով։ Արձանագրվել են նաև օրենքի բազմաթիվ խախտումներ, ընդդիմության ակտիվիստներին ահաբեկելու փորձեր, նրանց նկատմամբ ֆիզիկական ուժի գործադրում, կուսակցությունների գործունեության հարցում խոչընդոտների ստեղծում և ընտրողներին կաշառելու փորձեր։ Ընդ որում, ընտրողներին կաշառելու դեպքեր արձանագրվել են ինչպես իշխող, այնպես էլ ընդդիմադիր կուսակցությունների կողմից։ Հնարավոր է Ադրբեջանում արգելվի հին ավտոմեքենաների օգտագործումը։ Ադրբեջանի ճանապարհային ոստիկանության պետք Ամրան Ալիևին վկայակոչելով հաղորդում է Դեյազը։ Նպատակը մահվան ելք ունեցող պատահարների կանխումն է կամ դրանց քանակի կրճատումը։ Ըստ Ալիևի, վերջին 8 ամսում պատահարների թիվը կրճատվել է 179-ով։ Պաշտոնյայի խոսքով հնարավոր է շահագործման ժամկետը կորցրած ավտոմեքենաները տեխնիկապես անպիտան չլինեն, սակայն վթարի ժամանակ չկարողանան դիմակայել հարվածի ուժին։ Նրա կարծիքով կառավարությունը պետք է հին ավտոմեքենաների ուտիլիզացման մասին որոշում ընդունի։